Վերջերս հիշեցի մի հեքիաթ, որը որ շատ արդիական է մեր օրերում, անճոռնի ճուտիկի պատմությունը, որի մեջ կա մեծագույն խորհուրդ։ Շատ-շատ մարդիկ չեն գնահատում այն, ինչ որ իրենց շուրջը կա։ Եվ շատերը շատ մարդկանց չեն գնահատում ու վերջում տեսնում են հակառակ պատկերը։ Երբ որ հակառակ պատկերը տեսնում ես, արդեն ամեն բան վերջնական արդյունքի ժամանակ լրիվ այլ է լինում։ Երբ որ կտեսնես ինչ-որ մեկին անընդհատ ինչ-որ բան փորձելուց և անընդհատ ձախողվելուց, մի շտապիր պիտակավորել։ Շատ հնարավոր է դա լինի նաև անճոռնի ճուտիկի պատմության պես ինչ-որ մի կերպար, որը որ իրականում կտարբերվի շատ ու շատ բադերից, բադիկներից, բայց նա վերջում կլինի կարապ։ Ու այս պատմությունը շատ խորհրդանշական է։ Երբեք ոչ մեկին մի պիտակավորիր։